Ինչպես արդեն տեղեկացրել էինք, ՀՀ գլխավոր դատախազի հանձնարարությամբ իրականացվում են Սևանա լճի ափամերձ տարածքներում գտնվող, բացարձակ նիշից ցածր հատվածներում գտնվող ապօրինի կառուցված շենք շինությունների ապամոնտաժման աշխատանքները, որոնք մեկնարկել էինք 2025 թվականի դեկտեմբերի 1-ին։ Այս պահի դրությամբ արդեն իսկ 25 հողամասերում ապամոնտաժվել են 65 շենք շինություններ, իսկ այժմ էլ ապամոնտաժման աշխատանքներ են իրականացվում Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանի եղբորը, Եփրեմ Աշոտյանին պատկանող, նրա կողմից կառուցված առանձնատանը, և հատկանշական է այն, որ սույն առանձնատունը կառուցված է հողամասում, որի նկատմամբ նույնիսկ վարձակալության իրավունք չունի կառուցապատած անձը։